Նրան տապանում հյուրընկալել եմ հանրային գործիչ, դասախոս Միքայել Հայրապետյանին։ Պարոն Հայրապետյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հայաստանի վարչապետը հայտարարում է, որ արդեն 7 տարի է ամեն օր տեղից վեր կացողը իշխանություններին մեղադրում է իր վարած կադրային քաղաքականության համար, հաշվի չառնելով, որ երկրում կա կադրային ճգնաժամ, որովհետև հանրապետության տարբեր բնակավայրերում մանկապարտեզները, դպրոցները կամ չկան, կամ կիսավեր վիճակում են, թե ֆիզիկական, թե բովանդակային իմաստով։ Հաշվի առնելով, որ դուք դասախոսում եք, շփվում եք դպրոցներից, մանկապարտեզներից արդեն բուհ եկած երիտասարդների հետ, կիսում եք վարչապետի կարծիքը։ Վարչապետը շատ ճիշտ է ասել։ Իհարկե, կադրային սով կա իրենց պատկերացմամբ, որովհետև նմանը նմանին է գտնում, ինքը իր տիպի կադրեր է հավաքել և հավաքում, և փառք Աստծո, որ հայ ժողովրդի մեջ այդ տիպի կադրերը այդքան էլ շատ չեն։ Վարչապետի տիպի կադրերը շատ չեն, դա հուսադրող է։ Իսկ ինչ կադրեր են շատ, այսինքն մենք ունենք կրթված, իրենց ոլորտներին տիրապետող երիտասարդներ, կադրեր արդեն իսկ աշխատող։ Կարծում եմ, այո, հա, ես պոլիտեխնիկի համար կարող եմ ասել, տեսնում շատ բանիմաց երիտասարդ դասախոսական կազմ կա։ Ուսանողների մեջ հաստատ ամեն 20 հոգու մեջ երևի 3-ը 4-ը ապագա լավ մասնագետ, ոչ միայն մասնագետ, այլ մանկավարժ մասնագետ կարող են դառնալ։ Ամենևն էլ ողբերգական վիճակում չենք։ Ուրիշ բան է, որ ուղղորդող առաքելություն ունեցող կառավարությունը, կառավարության համապատասխան օղակները չեն տեսնում դրանց մեջ այդ 3-4 հոգու մեջ, հա, ամեն 20 հոգուց 3-4 հոգին։ Եթե այնտեղ չեն տեսնում, իրենց նմաններին են փնտրում, բնականաբար պիտի դժվարություն ունենան իրենց տիպը գտնելու, որոնք ոչինչ չեն հասկանում, բայց ինչպես Հովհաննես Թումանյանն էր ասում, ամեն մեկը իր էշն է քշում։ Կրթության հետ կապված խնդիր կա Հայաստանում։ Այո, իհարկե, այն էլ լրջագույն խնդիր։ Կրթության խնդիրը ես չգիտեմ ինչպես է հնարավոր լուծել, եթե ամենակարևոր բաղադրիչը, նվիրումը ամենաբարձր օղակներում չկա, որովհետև դա առանձին մոլորակ չէ կրթական համակարգը, և օտարները Հայաստանը դիտարկելիս, Հայաստանում իրենց շահերը հետապնդելիս ամենաառանցքային երկու թիրախավորման կետերը, որ ընտրել են 30 քանի տարուց ի վեր և մինչև այսօր, մշտապես առաջին հերթին լեզու, դրա դրսևորումը կրթական համակարգը, և երկրորդը մեր բանակը, այդտեղ են թիրախավորել մշտապես։ Մենք պարզապես չենք կարողանում առաջնահերթությունները արձանագրել և հասկանալ, որ այո, մեզ համար հենց ամենակարևորը կրթական համակարգն է և երկրորդ հերթին մեզ համար ամենակարևորը մեր բանակն է։ Մենք կրկնեմ, մենք երկու աչքի լույս ունենք և մեկը մեր կրթությունն է, մյուսը մեր բանակը։ Օտարները դա տեսնում են և մեր աչքերի այդ զույգ բիբերն են փորփրում։ Օտարները առաջին ռուսները և առաջիկայում ավելի ակնառու կտեսնենք դա, հա, որ առաջին հարվածը ուղղել են և ոչ մի վայրկյան չեն դադարեցրել մեր կրթական համակարգին և մեր բանակային համակարգին, զինված ուժերի համակարգին։ Իսկ եթե մենք գիտակցենք, մենք կզգանք, որ այդ զրահաբաճկոնը, բանական զրահաբաճկոնը, հոգևոր զրահաբաճկոնը պետք էին, զրահաբաճկոնները պետք էին հենց առաջին հերթին այդ երկու համակարգերին։ Քանի որ այնտեղ չունեինք այդ զրահաբաճկոնները, չունեցանք պատերազմի ժամանակ նաև ճակատում մեր զոհերի մի զգալի հատվածը, կարծես թե կեսից ավելին զրահաբաճկոնի բացակայության պատճառով է եղել։ Բայց զրահաբաճկոնը սովորական նյութական բան է։ Այ եթե այստեղի զրահաբաճկոնը, ուղեղի զրահաբաճկոնը լիներ, մենք այնտեղ պարապ տարածություն չէինք ունենա։ Սրանք շղթայի մեջ է պետք դիտարկել, ամեն բան շղթայի մեջ է պետք դիտարկել և փառք Աստծո, կրկնեմ նորից, որ պարոն վարչապետը եւ իր թիմը իրենց նմանների դժվարանում են գտնել։ Ուրեմն հայ ժողովրդի մահը այդքան էլ մոտ չէ, իզուր են բուժում։ Այսինքն վարչապետի արձանագրումները կրթական խնդիրների հետ կապված ամենևին ձեր ասած տեսանկյունից չեն։ Չէ, հիմա դուք կուզենայիք, որ ես վիրաբուժությունից խոսեի կամ մոլեկուլյար ֆիզիկայից։ Երևի թե չէի կուզենա, չէ։ Բա ինչ եք ուշադրություն դարձնում, վարչապետը խոսում է կրթական համակարգից, դա ծիծաղելի է։ Եթե մի բանից չես հասկանում, քեզ թույլ մի տուր այդտեղ մտնել։ Ինչպես ասում են, կոշկակար կոշկից վերև մի դատիր։ Հիմա գանք մեր երկրորդ խոշոր քաղաքում տեղի ունեցած թիմ ընտրությունների արդյունքներին։ Դուք ունեք բացատրություն, ինչպես ստացվեց, որ Վարդան Ղուկասյան քաղաքական գործիչը, ով հայտնի է քրեական անցյալով, ով իր ելույթներում թիրախավորեց կանանց եւ սեռական փոքրամասնություններին, կարողացավ այդքան մեծ վստահության քվե ստանալ քաղաքացիների, արդյոք սա կապել նաև քաղաքացիների ընտրողների կրթական այդ մակարդակի հետ։ Այստեղ կապ տեսնել, թե ոչ։ Շատ թույլ կապ կարելի է տեսնել իհարկե, եթե իհարկե ավելի զարգացած լինեին, շատ ավելի քիչ կլիներ այդ տրված քվեների քանակը։ Բայց գիտեք, մեզ նման հանրույթներ չէ, որ տրվել են մանիպուլյացիաների։ Մեծագույն կոմպոզիտորներին, մեծագույն փիլիսոփաներին, մեծագույն տեխնոլոգներին աշխարհին տված գերմանացի ժողովուրդը տրվեց մանիպուլյացիային եւ ամբողջ ժողովրդով հիպնոսացան ու Հիտլեր պահեցին երկար ժամանակ եւ իրենց գլխին փորձանք բերեցին։ Մեր խեղճ ծեծված 1000 տարի պետականությունից զրկված, պետական ավանդույթներից հետ վարժված ժողովրդին մանիպուլացնելը շատ ավելի հեշտ է։ Այնպես որ մտքի մարդկանց, մտավորական մարդկանց մեղքը սովորական ժողովրդի գրպանը գցել պետք չէ։ Գուցե ես ու ինձ նմաններն է, որ թերացել ենք, որ չենք կարողացել այնպես անել, որ նրանք կարողանային մեջքով շրջվել, ինչպես եկեղեցում է արվում, եւ ասեին հրաժարիմ კი սատանա է։ Չեն արել։ Այնպես չի, որ յուրաքանչյուր ժողովուրդ արժանի է իր իշխանությանը, ոչ, յուրաքանչյուր մտավորականություն արժանի է իր իշխանությանը, որովհետև ինքն է ձևավորում իշխանությունը, ժողովուրդը չէ, որ ձևավորում է։ Մարկ Տվենը ոնց էր ասում, ասում էր, եթե ընտրություններում բան որոշվեր, հաստատ մեզ թույլ չէին տա, ընտրություն կատարել թույլ չէին տա։ Այնպես որ խեղճ ժողովրդին բան պետք չի ասել, մտքի մարդկանց, եթե մեղքի սլաքներ ունեք ուղղելու, ապա մտքի մարդկանց ուղղեք։ Նրանք են, որ քսու են, նրանք են, որ գծուծ են, նրանք են, որ որկրամոլ են, նրանք են, որ չեն առաջնորդվում իրենց մտքի թելադրանքներով, որից է բխում է մտավորական բառը, այլ առաջնորդվում են որովայնով, ճիշտ այնպես, ինչպես սովորական փերեզակը կաներ, հա, մանրավաճառը կաներ։ Մեր քաղաքական վերնախավը, մեր տնտեսական, մեր մտավոր վերնախավերը բոլորը, դրանք բոլորը այդ մանր փերեզակի հոգեբանության մեջ են եւ մտածական դաշտում են դրանց։ Եթե մեղավոր ենք ման գալիս, ապա խնդրեմ ինձ նմաններից սկսեք, ինձանից սկսեք, ինչ որտեղ մենք ենք թերացել։ Ինչպես մի հրաշք տղա կար Սևակը, ազգանունը չեմ հիշում Սևակի, որ իր վերջին ելույթը 44 օրյայի ժամանակ զոհվեց ինքը, սարի վրայից ունեցել էր, ասում է, դիվանագիտությունն իր հերթին, արվեստագետն իր հերթին, հա, սրանք բոլորը պարտվել են, դրա համար է, որ ես հիմա այստեղ եմ կանգնած։ Այսինքն մեր պարտությունը չգցենք սովորական ժողովրդի գրպանը, դադարենք, սովետը մեռել է արդեն, դադարենք սովետական մենթ լինելուց, որ գրպանը պլան են գցում, պլանի հոդված է դնում վրաները։ Սա նշանակում է, պարոն Հայրապետյան, որ 2026-ին սպասվող համապետական այդ ընտրություններում մենք էլի դրական արդյունք կամ փոփոխություն չպետք է ակնկալենք։ Քաղաքական դաշտի փոփոխություն, քաղաքական ուժերի, էլիտաների, այսպես կոչված։ Չէ, իհարկե հուսահատվել երբեք պետք չէ, որտեվ 26 թվականին հասնելուն դեռ շատ երկար ժամանակ կա, իսկ թե այդ ընթացքում ինչեր կլինեն մեր տարածաշրջանում եւ աշխարհում, մասնավորապես մեր տարածաշրջանում, դրանով էլ մեծապես պայմանավորված կլինի, թե այդ ժողովրդի քվեն ուղղորդող մտավորականների մեջ, մտքի մարդկանց մեջ ինչ որ բան փոխված կլինի, այսինքն զգաստացած կլինեն։ Գիտեք, այստեղ պրոբլեմը որն է։ Եկեք մեր էպոսից գանք, եւ որտեվ կոդավորումն այնտեղ է դրված, մեր ցեղային կոդավորումը։ Մսրամելիքը խաբեությամբ Դավթին գցեց հորը 40 ջախչի քարով էլ պատեց, որ չկարողանա դուրս գալ, եւ Դավիթն այնտեղ փթելու մեռնելու էր, թեկուզ հսկայական ուժ ուներ։ Այ իր տեղում գտնվեց ձենով Օհանը, իր առաքելությունը, իր կոչումը կատարեց, նա գոռաց այնտեղից, սթափեցրեց։ Ձենով Օհանը չէր կարող անել Դավթի դերը, չէր կարող ստանձնել։ Դավիթն էլ չէր կարող ձենով Օհանի դերը ստանձնել, նրա հասկացածը հասկանալ, ապա այլապես ինքը հենց սկզբից գլխով կխփեր, այդ քարերը կփշրեր։ Այսինքն յուրաքանչյուրն իր տեղում պիտի գտնվի։ Ես հուսամ, որ այդ կոչնակ հնչեցնողները, ովքեր կոչված են այդ կոչնակը հնչեցնելու, իրենց առաքելության մեջ կգտնվեն։ Կյանքը կստիպի մեզ, մեր շուրջը պայթող եւ մեր ներսում պայթող ռումբերը կստիպեն մեզ սթափվել եւ չընկնել են պատմվածք կար, չէ՞, մի հատ ցանկապատը, որ պատերազմ եկել հասել է իրենց դռանը, երկու հարևան կռիվ են անում, թե մի քանի մետր հողը ումն է լինելու։ Մենք հիմա այդ կռիվն ենք անում ներսում, առանց մտածելու, որ թշնամին վրա է տալիս, ուղղակի գալիս, իսկ այդ թշնամին սովորական անձի կամ ազգի կամ բանակի տեսքով չէ, դա հիբրիդային թշնամի է, խառնուրդ թշնամի է։ Մենք միայն մտածում ենք հնդիկներից քանի հատ զենք վերցնենք, այդքան զենքեր մենք թողեցինք ադրբեջանցիներին, այս գլխից մեր հողում, մեր հողը հանձնելուց հետո ռազմատուգանք տվեցինք ըստ էության նրանց, հսկայական զենք, միլիարդի հասնող զենք թողեցինք այնտեղ, այսինքն զենքը ինքնին ոչինչ է, ինքն ավելի ստորին մակարդակի է նյութական զենքը, քան մտավոր եւ հոգեվոր զենքերն են։ Մտավոր եւ հոգեվոր զենքերով է պայմանավորված նյութական զենքի կիրառության արդյունավետությունը։ Եթե մենք նույնիսկ քրեական աշխարհն է հասկանում, եթե մենք չհասկանանք դա, որը որից հետո է, մենք մշտապես նույն փոցխի վրա կանգնելու ենք ու ճակատներից ուտելու ենք, բայց դե արդեն արնոտած է ճակատը, գուցե թե վերջին հարված լինի, մենք գնանք ուղղակի չգոյություն, եթե հանկարծ չսթափվենք, եթե ձենով Օհանը չլինի, այլապես Դավիթն այնտեղ փթելու է։ Ինչքան ոգեղեն ուժ կա մեր ժողովրդի մեջ, իրոք կա։ Դա բորբոքելու, դա բացելու փոխարեն վարդանիկությունն է բացվում։ Սա ողբերգությունն է։ Jackpot հագուստի վաճառակենտրոնը վերաբացվել է Թահանգա քաղաքում։ Նոր տեսականի, նոր արժեքներով ու նոր զեղչերով։ Եվրոպական հագուստ եւ կոշկեղեն կանանց, տղամարդկանց եւ երեխաների համար։ Օծանելիք, ճամպրուկներ, պայուսակներ, գիշերանոցներ, գոտիներ եւ դրամապանակներ։ Մեծ ապրանքատեսականի, մեծ զեղչերով։ Համեցեք Jackpot Թահանգայում։ Հասցեն 7057 Foothill Boulevard, հեռախոս 818 813 2252։ Jackpot։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ։ Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։ Հիմա տարածաշրջանում ինչ զարգացումներ եք սպասում, ինչ աշխարհաքաղաքական իրադարձություններով եք դրանք պայմանավորում, արդյոք ձեր ասածը կամ ձեր կանխատեսումները կապված են նաև Թրամփի ուղիղ քաղաքականության հետ։ Այո, այո, դժբախտաբար այո։ Ես չգիտեմ, պարոն Թրամփը քանի ձայն է հավաքել։ Պատկերացնում եք, մարդկանց այդ խումբը, նրան ձայն տվածների խումբը 8 միլիարդ մարդու ճակատագիր է որոշելու հիմա։ Բայց հուսամ, որ, ինչպես ընկերս գեղեցիկ արտահայտվեց, հուսամ գելթոզ է անում, էլ գելթոզ է անում Թրամփը եւ չի կարողանալու անել Կալիգուլային վայլային խելագարությունները, ինչ հիմա արվում է աշխարհում։ Բոլորիս հայացքն ուղղված է դեպի Ամերիկա։ Գիտեք, դուք փոքր եք, այդ դժոխքի միջով չեք անցել։ Դժոխք ես Խորհրդային Միությունը նկատի ունեմ։ Այն ժամանակ ինձ նմանները, որոնք շատ չէին բարեբախտաբար մեր ժողովրդի մեջ, իրենց հայացքն ուղղել էին դեպի ազատ աշխարհ։ Հիմա ազատ աշխարհի դեպի արևմուտք։ Ամերիկայի ձայն, Ազատ Եվրոպա, Ազատություն, ռադիոկայաններ, հա, այնտեղից էինք մենք մեր հույսի սնունդը ստանում։ Հիմա դա է ռմբահարում պարոն Թրամփը։ Հուսամ, որ Ամերիկան այն երկիրն է, որ Թրամփ չէ, հազարատ Թրամփ էլ լինի, կամ նրա տեղակալի նման, որով առաջին ելույթով հիացել էի փոխնախագահի ԱՄՆ-ի, որ Եվրոպայում ունեցավ, ասում, այ վերջապես ծնվեց ամենապրագմատիկ իդեալիստը։ Բայց հետո երբ որ տեսա Զելենսկու մոտ ոնց էր պահում, այդպես ասենք քուչի տղերքն են պահում, էլ ինչի շնորհակալություն չես ասել, բա գլխարկ ինչի չես դրել, Երևանցի տղերքը այդ անեկդոտը կհիշեն, էլի, ինչու գլխարկ չես դրել, ու դրա համար պատժել։ Դա իդեալիզմի, ամերիկյան իդեալների հետ կապ չունի, բայց չէ՞ որ ինձ նմաններն են այստեղ վատ զգալու, ուրեմն մենք խաբված ենք այն հեղնարաղբյուրի մեջ, ոնց ասում է, բա կյանքս իզուր անցավ, այսինքն մենք մեր հայացքն ուղղել ենք արևմուտքին եւ փորձում ենք այստեղ փոքրիկ արևմուտք սարքել։ Այստեղ իրար ձեռքից խլխլելով, որ փակ էր, չէր կարող լինել, Pink Floyd-ի ու Beatles-ի ձայնասկավառակներ ճարել ու լսել, ազատությունը դա էր։ Հիմա այդ ազատությունն է ոչնչացում, այսինքն իդեալիզմը, առանց իդեալների չկա ոչ մարդիկ, ոչ հանրություններ։ Հիմա գլխի վրա շրջվում է, աշխարհակարգ փոխելը դեռևս չի նշանակում սրիկա դառնալ։ Այո, իհարկե աշխարհակարգը պետք է փոխվի, որովհետև Սովետական Միությունը խայտառակ պարտություն էր կրել, նրա ժառանգորդ Ռուսաստանը հիմա փորձում է պարտության ռազմատուգանքը չվճարել եւ ասել, չէ, ես էլ մնացել եմ նույնը։ Իրեն տեղը պիտի ցույց տան, բայց այդ տեղը ցույց տալով, անտառը կտրելով, այսպիսի ցախեր շպրտել դուրս, խեղճ ուկրաինացի ժողովրդին զոհասեղանի բարձրացնել, Սիրիայի նման երկիր ոչնչացնել, նեոօսմանիզմի ջրաղացին ջուր լցնել, այստեղ ամերիկյան իդեալներն են, որ Ամերիկայից դուրս սովետական դժոխքում ապրածներիս ցավ է պատճառում, այդ իդեալների կորուստն է, որ ցավ է պատճառում։ Հուսամ, որ Բայց դրանով հանդերձ, պարոն Հայրապետյան, միևնույն է, կարծես թե չի ստացվում Թրամփին Ուկրաինային այդ ձեր ասած զոհասեղանին իսկապես բարձրացնել եւ որովհետեւ դեռ Պուտինի հետ գործարք կնքել, այսպես ասած։ Չէ, կնքելու, որովհետեւ ինքը առևտրական է, բիզնեսմեն է, Պուտինին սամբո է անելու, դա հասկանալի է, բայց մեզ ինչ։ Մենք հո ձիասպորտ չենք նայում, մեզ մեծ ճակատագիրն է, դեռ ասենք թե Պուտինից խլեց, ասենք թե Կամչատկան կամ, չգիտեմ, Լենինգրադի մարզը, մեզ ինչ, մեր ելակետը ո՞րն է, այստեղ էլ մենք մտածական խնդիր ունենք, խորքային ճգնաժամ ունենք։ Մենք աշխարհին նայում ենք բարու եւ չարի արդարադատության տեսանկյունից, ոչ։ Մեր ելակետը մեր ազգային շահը պիտի լինի, մեզ ինչ։ Եթե հայ ժողովրդի համար լավագույն ելքն այն կլինի, որ Մոսկվան մոխիրների վերածվի, ապա թող վերածի Զելենսկին դա մոխիրների։ Եթե հայ ժողովրդի համար, Հայաստանի պետության համար լավագույն ելք կլինի, որ Կիևը մոխիրների վեր, թող Պուտինը դա մոխիրների վերածի։ Հասկանում եք, մեր ելակետը որը պիտի լինի, ինչու ամբողջ աշխարհն այսպես է մտածում, իսկ մենք ինչ որ անգո արդարադատության ետևից ենք ընկել, չէ՞ որ մեր հանդեպ երբեք արդարադատ չեղան։ Մենք թե մեր իշխանությունը, պարոն Հայրապետյան։ Մենք, իշխանությունները այսպիսին են, որովհետև մենք դեռևս չենք պորտալարը կտրել, կայսրությունը չենք կարողացել, բնականաբար չեմ մեղադրում, որ չենք կարողացել, հարց չկա, աստիճանաբար է դա լինում, հարց չկա, բայց եթե եւ բոլոր իշխանությունները ընդհուպ մինչև այսօր ռուսական ներկայացուցիչներ էին, բնականաբար ռուսները հիմա մեզ ստորացնելու համար պիտի բերեին այս որակը իշխանության, դրանից առաջ պիտի բերեին, ասենք, այն Քոչարյանի որակը պիտի բերած լինեին, հա։ Այնպես որ, տեսեք, այս շղթայի մեջ եթե նայենք, մի հատ ուրիշ Վարդան Ղուկասյան էլ կար, չէ, որ հայուելով խոսում էր։ Ինքը ինքնին ծնունդ չէ, գիտեք դրա ակունքը որտեղ է գնում։ Երբ որ պարոն Քոչարյանը մեր երկրի առաջին դեմքը լինելով, ասենք կլիզմայից էր խոսում, մեջքից մի քիչ ներքև փրկելը մասել Վանոյի մասին էր խոսում, հայ գրող Վանո Սիրադեղյանի մասին էր խոսում, այդպես արտահայտվելով։ Այդ նույն բառապաշարը, բա իհարկե տնկվել էր որպես տնկի, ջրվեց եւ պիտի դուրս տար այս ձևով։ Մենք պատճառը հետևանքային կապի մեջ չենք ուզում դիտարկել մեզ հետ կատարվողը, մեր շուրջ կատարվողը։ Մենք դիսկրետ հատվածներ ենք վերցնում ու սկսում ենք մուննաթ գալ, թե ինչու է այսպես։ Այն, ինչ հիմա կատարվում է, շատ օրինաչափ է։ Բնականաբար Ռուսաստանը չպիտի ուզենար, որ այստեղ լինեին այնպիսի իշխանություններ, որոնք տարբեր կլինեին այսօրվա պարոն Փաշինյանի իշխանությունից։ Դա դեռ 5-րդ դարից մեզ համար գրված թողել է Մովսես Խորենացին։ Այն, որ Սահակ Պարթևն ասում է, ես իմ հիվանդ ոչխարն օտարի առողջ գազանի հետ չեմ փոխի, որովհետև նրա առողջությունն արդեն իսկ վնաս է ինձ։ Այս մոտեցումը մենք չունենք։ Մենք Խորենացու հետևորդը չենք դարձել։ Խորենացու արյան խումբը մեր միջից դուրս է եկել եւ մտել է դրա փոխարեն թաթար-մոնղոլական ինչ-որ բան եւ ռուսական, այն մի պոյմն ինի որ բռնված չես, ուրեմն գող չես, այսինքն ռուսական մտածողությամբ խնդիրը գողություն չանելը չէ, այլ չբռնվելն է։ Մենք դարձել ենք այդպիսին։ Այն դեպքում, երբ որ Խորենացուց մեջ բերածս հատվածում Սահակ Պարթևությունն այլ բան է ենթադրում, դարձյալ ելակետը որն է, իմ հիվանդ ոչխարը։ Իհարկե մենք առողջություն պիտի գերադասենք, բայց ոչ օտարի առողջ գազանը մեր գլխին դնելով։ Բա օտարը իհարկե պիտի մշտապես ուզենա, որ այստեղ հեշտ կառավարելի լինելու համար բերի հնարավորինս հիստերիկ, հնարավորինս տգետ, թերուս կերպարների, կամ էլ մինչև վերջ սրիկաների, որ գուցե ուսյալ են, սրանք ավելի վատ որակ են, ուսյալ, բայց մինչև վերջ սրիկա, որևէ արժեք, սրբություն չունեցողների բերի, եւ այդպես էլ վարվել է։ Նայած որ պահին իր կառավարման համար որ թնդությունն է ավելի հեշտ եղել, ավելի դյուրին եղել, այդպիսիները բերել պարոն Քոչարյան, պարոն Սարգսյան, պարոն Փաշինյան, հա, այդ տեսակին է բերել։ Բայց այդ նույն կայսրությանը չի հաջողվում նույնպիսի քաղաքականություն վարել, օրինակ Ադրբեջանում, Բաքվում։ Իհարկե վարում է։ Ադրբեջանում Ռուսաստանը մեծ դերակատարություն ունեցավ, որպեսզի այնտեղ Ալիևների ընտանիքը, հենց իրենք բերեցին իշխանության Հեյդար Ալիևին, այս Ալիևի օրը, որ ԿԳԲ-ի գեներալ էր, հա, գեներալ գնդապետ, շատ բարձր պաշտոնի, որպեսզի իրենց չեկիստական համակարգի հետ ավելի համաչափ սինխրոն լինի։ Եվ այսօր Պուտինը պատահական չէ, որ Ալիևի արձան պիտի բացի Մոսկվայում, բայց չեկիստը չեկիստի արձան պիտի բացի։ Այնտեղ դա էր պահանջվում, բերել է իր նմանին։ Այստեղ բերել է մեր քաշը հաշվի առնելով, բերել է գավառական ինչ-որ կերպարների եւ որոնցով կկառավարվի։ Այնտեղ չեկիստով է կառավարելի, այստեղ գավառամտությամբ է կառավարելի։ Վրաստանում բանով է Իվանիշվիլու նման հանցավոր կապիտալով հարստացածով է կառավարելի։ Տեսակ ամեն ինչ արեց, որ այն Ֆրանսիայում իրենց նախագահին դուրս շպրտի, կամ սխալմամբ բերել էր Սաակաշվիլուն, տեսավ չէ, ամերիկացիները տարել են, քաշել են դեպի իրենց, ինչ օրը դրեց Սաակաշվիլուն։ Այնպես որ մենք պարզապես պիտի կարողանանք այդ ճոճքի մեջ ծայրահեղությունների վրա չֆիքսվել, ամբողջ գունապնակի բազմերանգությունը տեսնել, իսկ դա մտածական բազմերանգի մասին է խոսքը եւ ոչ թե պապուասների նման, որ գունավոր բաներ են տեսնում ու վազում են դեպի դա։ Չլինենք էլի այդ աստիճանի պապուաս։ Պարոն Հայրապետյան, այդ չեկիստը նշանակում է, երբ ցույց է տալիս իբր անկախ քաղաքականություն է վարում, դա ընդամենը ցուցադրություն է։ Ալիևին, է։ Այո։ Իհարկե։ Անկախության աստիճան ունի, բայց նայած ումից ինչքան ունի։ Նիկոլը մի հատ բան ասաց, ընդ որում ասեմ, բավականին խելացի բան էր, ընկավ հարվածների տակ, քացիների տակ ընկավ դրա համար, որովհետև մի քիչ փնթի լավ չձևակերպեց։ Այ ժամանակակից աշխարհում դասական անկախությունը բազմակի կապերի, բազմակի կախվածությունների մեջ է։ Ալիևը կարողացել է դա ապահովել։ Մասնակիորեն կախված է Պուտինից, իր հոր կոլեգայից եւ իր կոլեգայից, հա, չեկիստից է կախված, որի հետ կախվածություն ինքը կարողանում է շատ գեղեցիկ ծախել արևմուտքին, այնտեղից ստանալ, արևմուտքից ունեցած իր կախվածությունը շատ լավ ծախել Թուրքիային, Թուրքիայից կախվածությունը ռուսներին եւ հարաբերական անկախություն ունենալ, բայց որ ասեք բացարձակ անկախություն ունի, բացառված է, եթե հանկարծ Ռուսաստանը, Թրամփի Միացյալ Նահանգները եւ շահագրգիռ Թուրքիան չուզենային, Ալիևը տեղով կրակ դառնար, 44-օրյան չէր սկսելու, չէր կարողանալու։ սկսել։ Առավել եւս հաղթել։ Առավել եւս հաղթել, բրավո, ճիշտ եք ասում։ Այսինքն մենք փորձենք այդ համակարգի բազում թելերը տեսնել եւ ընդհանուր հայտարարը, ընդհանուր միավորը բերել։ Դե սրան ամեն թել իր արժեքն ունի, հա, այդ արժեքների միջին թվաբանականն ինչ է անում, այդքանով էլ կտեսնենք։ Այնպես չի, որ Ադրբեջանը շատ ավելի անխոցելի վիճակում է այսօր, քան Հայաստանը։ Հələ Հայաստանը խոցելի է Ադրբեջանի նման երկրի կողմից, Ադրբեջանը շատ ավելի լուրջ տեղերից է խոցելի, նա որ գմփած գմփալու է ուղղակի։ Իսկ մենք չէ, այնպես որ հուսահատվել պետք չէ։ Ուղղակի պետք է այնպես անել, որ ոչ միայն մեր կորուստները քիչ լինեն առաջիկա մեծ բախման ժամանակ, այլ ավելին ասեմ, մենք կարող է ստանանք այնպիսի բաներ, որ նույնիսկ ամենապայծառ երազում չէինք կարող տեսնել։ Այսինքն երազասուն չլինենք, հələ մի հատ բանականությամբ հաշվենք։ Ես ավելի մանրամասնել այս պահին նպատակահարմար չեմ գտնում եթերով, բայց դրա հնարավորությունները ընդ որում ոչ մեկ դռնով բացված, այլ բազում դռներով բացված, ես տեսնում եմ, եւ տեսնողներ շատ կան Հայաստանում։ Այսինքն այդ խաղաղություն կոչվածի մասին չենք խոսում, ամենևին չպետք է պատրաստվել խաղաղության։ Սիրելի Էլիզա, հիշում եք, մենք 1 տարի առաջ, 2 տարի առաջ, 3 տարի առաջ, դուք անընդհատ ասում եք սա, ես ասում եի չի լինելու, չի լինելու, չի լինելու։ Ինչու ենք լուրջ կրթություն ստացած Իլհամ Ալիևին իդիոտ համարում։ Չէ՞ որ նա իդիոտ չէ, նա հասկանում է, որ հիմա պետք չէ կնքել, բա որ իր շանսը բացվի, ինքը շանսը բաց լրացուցիչ շղթա իր վրա չի վերցնում, թեկուզ հեշտ կլինի թղթի կտորը շպրտել մի կողմ իր համար, բայց լրացուցիչ շղթա ինչու պիտի դնի իր ձեռքին, ձգձգման քաղաքականություն է տանում։ Մերոնք էլ չձգձգման քաղաքականություն են իբրև թե ուզում տանել, բայց դարձյալ տեսեք, ասում եմ իբրև թե։ Այստեղ դարձյալ բազմանիստ է երկրաչափական այդ պատկերը, շատ բազմանիստ է։ Ախր մենք կարծում ենք, որ այդ բակային զրուցարանների մակարդակի է քաղաքականությունը, դա բարձրագույն մաթեմատիկա է, գումարած արվեստ։ Շատ լուրջ բան է քաղաքականությունը եւ բակայինի մակարդակով պետք չէ վերաբերել դրան եւ սոսկահար լինել։ Տեսնում եք, մենք, ես օրինակ հիշում եմ, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Facebook-յան այդ ֆիդայիները, հերոսները, կանայք, տղամարդիկ, հաղթելու ենք, հաղթել ենք, հետո էլ հաղթելու ենք, հետո Ալիևին էին նկարում ոչխարի տեսքով, մենք որ սենց հաղթել ենք, հասկանում եք, ամբողջ մեր էներգիան գնում էր այդպիսի երազասուն բաների հետևից։ Եվ չգտնվեցին նրանք, ովքեր ոչ միայն իրականությունը կասեին, այլ նաև իրականությունը բարեփոխելու միջոցները կասեին։ Կես բերան փորձեց հենց վարչապետը ճշմարտություն ասել եւ հանկարծ հանդիպեց ընդդիմության, ասաց դե հերն էլ անիծած ոնց գեղի նախիրեն, հենց էլ պարվին մոզին, եւ գնաց այդ ուղղությամբ, մենք տեսանք ինչի հանգեցրեց։ Ճշմարտությունը, որ նա ասաց, որ ասաց հենց հիմա էլ կարող եմ խաղաղությունը բերել, փաստաթուղթը ստորագրել, բայց դուք համաձայն եք, որ մենք այս շրջանները բաները տալիս ենք։ Խորհրդարանն ասաց չէ, իսկ խորհրդարանը ենթադրում է, որևէ երկրի խորհրդարան ենթադրում է, որ իր քաղաքական էլիտան է այնտեղ, հա, քաղաքական գործիչներն։ Այսինքն մենք տեսանք, որ մեր խորհրդարանը, քաղաքական մարմինը չունի քաղաքական միտք։ Որևէ մեկը ազնիվ չգտնվեց, ընդ որում չէ ուզենա, որ Նիկոլի գրպանը պլան գցեն, էլի քավության նոխազ սարքեն, այդպես էլ մենք քավության նոխազը հայկական երևույթ չէ։ Էլ ավելի չհայանանք, հա, առանց այդ էլ շատ ենք հայությունից հեռացել, Նիկոլին սարքեն մենակ քավության նոխազ, ոչ, ինքը դժոխք գնալու չափ մեղքեր վերցրել է իր վրա եւ ոչ միայն այդ 44 օրյա պատերազմում եւ ոչ այնքան այդ պատերազմում կամ միայն արտաքին հարաբերություններում, այլ ներսի ավերածությունների համար առաջին հերթին, հոգևոր ավերածությունների, որտեղ այդ տարածքային կիլոմետրերը միշտ հնարավոր է վերականգնել, երբեք հուսահատվել պետք չէ։ Եվ դա իդեա ֆիքս սարքելն էլ հոգեկան խանգարման նշան է, ինչ են, դուք գիտեք, իրանական բարձրակետը, իրանցի ժողովրդի պայծառության գագաթնակետը այն ժամանակ էր, երբ իրենց մայրաքաղաքը Լիզբոնն էր։ Լիզբոնն այսօր Իրանի կազմում չէ։ Պատկերացնում եք, որ ամբողջ իրանական գրականությունը, իրանական միտքը, իրանական այսօրվա ժամանակակից տեխնոլոգիաներում այդ Facebook-յան իրենց հերոսները Տիզբոնի մասին գրեին։ Հելլենիզմից հետո հունական բարձրակետը կապված է Բյուզանդիոնի, Կոստանդնուպոլսի հետ։ Այսօր իրենց տարածքում չէ։ Այսինքն տարածքները գնալովի գալովի են, էլի, պետք չի որ մենք այստեղ հոգևոր կորուստներն են, որ անվերականգնելի են։ Եթե մենք մի անգամ դարձանք փչացած եւ ասացինք, որտեղ հաց, այնտեղ կաց, այ դա անվերականգնելի է։ Շատ բարդ է դա վերականգնելը։ Ես ինքս չեմ տեսնում, թե ինչպես է հնարավոր դա վերականգնել։ Մանավանդ որ տեսնում ես ինչպիսի ահեղ պաշտպաններ կա այդ լկտիությանը, վարչապետի մակարդակի պաշտպան կա։ Ինձ նման ողորմելիներն ինչ պիտի անեն, որտեղ հաց, այնտեղ կացի դեմ սուր ճոճելով։ Ոնց Գեղինախիրն այնպես պարվի մուզիգը ոնց։ Բայց վարչապետը չի ասում, որտեղ հաց, այնտեղ կաց, ասում է երկար ժամանակ մտածել եք, որտեղ հաց, այնտեղ կաց, հիմա փոխեք, մտածեք, այստեղ հաց, այստեղ կաց, նկատի ունենալով մեր Հայաստանը, այստեղ մնալ, այստեղ աշխատել, արարել։ Ասեք, դուք աղջիկ եք, դուք իրավունք ունեք այդպես մտածելու, նուրբ, բարոյական արդարացման, դա շատ գեղեցիկ է, բայց եթե մեկը հասել է վարչապետի մակարդակի, պիտի հասկանար, որ դրանք ըստ էության նույն բանն են, դրանք ֆիզիկական, նյութական մակարդակի խոսակցություն են։ Պիտի ինքը վարչապետ էր, ինքը պիտի ուրիշ հացի մասին էլ խոսեր։ Դա նյութական հացի մասին չէ, դա մատնաքաշն ու բուխանկան չէ, իսկ ինքը խոսում է մատնաքաշի ու բուխանկայի համար։ Ասում է, դե հենա բերել է, դե թող գային, եկել են այն Քիմ Քարդաշյանն եկավ, այսօրվա աշխարհում ամենանշանավոր հայը, հա։ Սերժ Թանկյանն եկավ, նշանավորագույններից մեկը, հա։ Բա ինչու նորից չեն գալիս, որովհետև եթե սոսկական հացն է, իմացեք, հացը այսօր պատերազմող Ուկրաինայում ավելի հեշտ կարող են վաստակել, քան Հայաստանում։ Ուրեմն ուրիշ տիպի հացի մասին է խոսքը, իսկ այդ հացի բանաձևումները չկան։ Իսկ որտեղ էլ որ կա, պարսատիկով խփում ու փշրում են, Նժդեհը ֆաշիստ է, չգիտեմ, Արարատը չէ, Արագածին հայացքներ ուղղեք կամ շլդիկ դարձեք, մի աչքով Արագած, մի աչքով Արարատ նայեք։ Այն չգիտեմ, որ մայրը մի հատ կարող է լինել։ Հասկանում եք, այս ուրիշ հատույթների մասին է խոսքը։ Ես ցավում եմ, որ մշտապես մեր իշխանություններին հատկապես քարոզելու արկ ունեցող իշխանությունները եղել են գավառական, ինչպես որ Վահան Տերյանն էր մեր նոր գրականության համար ասում է, կիսագյուղական, գավառական, ցածրակարգ իշխանություններ են եղել, որոնց վազքը մկան նման էր մինչև մարագը։ Եվ որոնց չկա նաև ընդդիմություն։ Այո, որտեղ ընդդիմությունն էլ նույն, որտեղ մեզ թվում է, թե մտավորականն այլ բան է և քաղաքական գործիչն այլ բան է։ Քաղաքական գործիչը հենց ինքը մտավորականը պիտի լինի։ Եթե մտքի մարդ չի, կրթության հետ, կրթություն էլ չասեմ, այդ դիպլոմի հետ կապ չունի, կարող է մարդը դիպլոմ չունենալ, բայց ամենալուրջ մտավորականը լինել։ Դրա համար մենք հələ եկեք մի հատ սրանք սահմանենք, հա։ Մտավորականը երևի նա է, որ սովորական զանգվածի, ի տարբերություն սովորական զանգվածի, որի վարքը կարգավորվում է նյութական գրգիռներով, էս ինչն ունենամ, հացը շատ լինի, բան, այլ միտքն է կարգավորում, միտքն է ուղղորդում նրա խոսքը, նրա մի վարքը։ Այ մեր քաղաքական գործիչները մտքի մարդիկ չեն, անկախ նրանից, թե քանի դիպլոմ կարող են ունենալ։ Դրա համար էլ ընկած իրենց նման գավառացիներ են ման գալիս, գավառացիները գնացեք, ճգնաժամ չունեն, իրենց տեսակի ճգնաժամ կադրային չկա։ Գնացեք Սուրմալուի շուկայից բանից հավաքեք, բերեք, այդ նույն կլասին եք էլի, ավելին չեն։